Բարևձե սարգելի գործընկերներ, ցավոք սրտի, նոր տիպի կորոնավիրուսի համավարակը աշխարհում դեռևս հաղթահարված չէ եւ ընդհակառակը մենք տեսնում ենք համավարակի նոր դրսևորումներ, նոր բռնկումներ, ընդհուպ մահվան դեպքերի, աճերի շատ մտահոգող ցուցանիշներ տարբեր երկրներում։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետությունում վերջին ամիսներին համավարակի հետ կապված իրավիճակը կառավարելի է։ Մենք ունենք օրական դեպքերի բավականին ցածր ցուցանիշ, բայց ցածր ցուցանիշ մեր ունեցած եւ ընդհանրապես նախկին բարձր ցուցանիշների ֆոնին, որովհետեւ եթե այլ տրամաբանությամբ նայենք, օրը 70, 60, 100, 120 դեպքը դա արդեն բավականին մեծ թվեր են, եւ ճիշտ է, նախորդ շրջանում մենք ունեցել ենք օրեր, երբ որ կորոնավիրուսից մահվան դեպք չենք ունեցել, երկար ժամանակ այդպիսի իրավիճակ չկար, այսինքն դա ինքնին ուրախալի փաստ է, բայց ես ուզում եմ ասել, որ մենք հիմա պետք է մեր առաջիկա անելիքների վրա կենտրոնանանք, թե ինչ պիտի անենք, որպեսզի չվերադառնանք 2020 թվականի հուլիսի, 2020 թվականի դեկտեմբերի, 21 թվականի հունվարի ցուցանիշներին եւ կարողանանք հաղթահարել համավարակը։ Իհարկե մենք նախկինում խոսել ենք եւ որոշակի գործողություններ ենք արել պատվաստման ծավալները մեծացնելու ուղղությամբ, իսկ սկզբանե մեր մտահոգությունը մեզ անհրաժեշտ չափի պատվաստանյութեր ձեռք բերելն էր, բայց ընթացած մեր օրակարգը կարծես փոխվեց եւ մենք հիմա խնդիր ունենք, որպեսզի պատվաստումները պատշաճ ծավալներով իրականացվեն, այսինքն լինի պատվաստվելուն միտված հանրային տրամադրություն, ինչը պետք է խոստովանել համեն դեպս գործնական մակարդակում արտահայտված չի, այս պայդրությամբ մենք ունենք մոտավորապես 80,000 պատվաստված քաղաքացի, ինչը շատ փոքր ցուցանիշ է, եւ մենք նաեւ այս խնդիրը պիտի կարողանանք լուծել եւ այս ցուցանիշները պատշաճ մակարդակի բերելու համար պետք է լայն աշխատանք արվի առաջին հերթին հանրային հաղորդակցության ոլորտում։ Ես գոհունակությամբ ուզում եմ նշել, որ այս ընթացքը 80,000 պատվաստումները ցույց տվեցին, որ ի սկզբանե տարածվող վախի մթնոլորտի սնանկությունը, որովհետև փառկացում ենք պատվաստման այդպիսի որևէ բարդացման դեպք չունեցանք, որը խնդրահարույց լինել այդ առումով, չնայած պետք է ասել, որ կարող էր նաև լինել, ինչը որևէ ձևով չէր փոխելու մեր վերաբերմունքը ընդհանուր պրոցեսի նկատմամբ, որովհետև կա ի վերջո վիճակագրություն, ի վերջո կա հավանականություն, ի վերջո եկեք արձանագրենք, որ նույնիսկ ամենապարզ համարվող բժշկական միջամտությունը որոշակի տոկոսներով կարող է բերել բարդացումների, ընդհուպ մահվան ելքով բարդացումների, բայց դա չի նշանակում, թե ընդհանրապես բժշկական սպասարկումը պետք է մենք դադարեցնենք կամ բժշկական սպասարկման կամ առողջապահական համակարգերի դեմ քարոշչություն իրականացնենք։ Ես այսօր խնդիր եմ դրել, որպեսզի մենք արձանագրենք մեր այսօրվա վիճակը, նաև մեր անցած փորձը հաշվի առնելով պլանավորենք մեր առաջիկա անելիքները, որպեսզի մաքսիմալ արդյունավետ կառավարենք համավարակի հետ կապված իրավիճակը, բայց ուզում եմ ընդգծել, որ հայեցակարգային առումով ըստ էության բարձր չէ ինչի, բայց ամբողջ աշխարհը եկավ այն եզրակացության, ինչ եզրակացության մենք եկանք 2020 թվականի մայիսին, որ մենք պետք է սովորենք ապրել համավարակին զուգահեռ։ Այսօր ըստ էության երկրներ կան, զարգացած երկրներ, որտեղ բռնկումների նոր դրսևորումներ են լինում, բայց նրանք հայտարարում են, որ իրենք ինչպես եւ պլանավորել էին, պատրաստվում են սահմանափակումները բոլոր հանել, որովհետեւ հասկացել են, որ չի լինի, հնարավոր չի ենթադրենք
տեսականորեն կարող է եւս 3 տարի շարունակվել, չեն կարող երկրները 3 տարի նույնիսկ զարգացած երկրները լոկդաունի վիճակում ապրել, որովհետեւ իրենց ռեսուրսներն էլ են սպառվում ի վերջո, եւ այս առումով ես հետահայաց նայելով մենք կարող ենք ասել, որ հայեցակարգային առումով մենք ճիշտ ենք ընկալել իրավիճակը եւ ճիշտ որոշումներ ենք կայացրել։ Իհարկե պրակտիկայում ունեցել ենք բազմաթիվ խնդիրներ, սկսած կարգապահությունից, բոլորիս կարգապահությունից եւ հանրային կարգապահության առումով հիմա ես էլ եմ արձանագրում, որ ես մենք հիմա խորհրդակցություններ անելիս նույն երբեմն դիմակով ենք, երբեմն առանց դիմակի ենք, եւ երևի պետք է այս խորհրդակցության գործնական արդյունքը լինի, որ մենք բոլորս առաջին հերթին մեր օրինակով այդ կանոնները պահպանենք, որպեսզի հանրությունն էլ այդ ուղերձները տեսանելի տեսնի, որ խնդիրը լուծված չէ, եւ մենք պետք է որևէ կերպ մեր զգոնությունը չթուլացնենք։